Պարոն Պողոսյան, արդեն 3-րդ օրն է փաստորեն ճանապարհները փակ են, ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի ելքը։ Մենք պատերազմը չի ավարտվել 94-ից ի վեր, չգիտեմ քանի անգամ ասեմ, որ հասկանանք, այս որ այս պատերազմական վիճակի շարունակությունն է, որ այսօր պետք է լուծումներ գտնվի։ Իսկ այդ լուծումների բանով, եթե նայում ենք, գալիս է միայն մի ընկալումից, որ մեր ճշնամին հասկանվա միայն ուժի լեզու, ուրեմն պետք է հասկանանք ոնց ուժի լեզու անի։ Այս սցենարները կանխատեսել էր։ Այնակ ես ինքս մի ամիս առաջ սկսած արդեն չգիտեմ որերորդ հարցազրույցում ասում է այն օրը, երբ որ 15 հոգով քաղաքացիականով փակել եմ, մի օր է սենց են փակելու։ Ժողովուրդ ջան, պատրաստվեք այս ցանյաներին, հասկացեք ինչ ենք անելու։ Վաղը այսօր գազն են կտրել, մյուս օրը մի հատ այլ բան են կտրելու, ինչքան ենք մենք պատրաստված եղածնելու։ Բայց այդ ամեն ինչը գալիս է նրանից, որ սցենարային ծրագրավորում չենք ունեցել, հասկանալու թե ոնց պետք է անենք, կամ ունեցել ենք շատ լավ իմանալով ու չենք արել։ Ցանկությունները սեղելը ձեռներս լվանանք Արցախից եւ դրանից ենք ընդունենք։ Այսօր ունենք այս վիճակը, իսկ այսօրվա դրությամբ, եթե նույնիսկ նայում ենք տեղեկատվական պատերազմի շարունակական իրավիճակի մեջ, ապա ահա որ անվորակ պատերազմ ենք վարում, կամ թե ասենք կարողանայինք։ Հիմա մի կողմից ասում են հումանիտար ճգնաժամ է։ Ինչ կասեք աշխարհը ո՞նց դանկալի, եթե չի ստանում պատկերներ։ Լրատվական դաշտի մարտիկ եք։ Աշխարհի լրատվականները ապացուցել են, որ միայն եւ միայն սիրում պատկերներ են, սիրում ճակերտներում սիրում նայել։ Դե գոնե ձևավորեիք։ Նա տեղակ որ Արցախի կառավարության ներկայացները գային Մակի գրասենյակի դեմը նստեին։ Երկիր եք, չէ՞, անունը կոչված, ունենք ԱԳՆ-ը։ Դա ճիշտ կներ ԱԳՆ-ի տեղակալներին են այստեղ, ոչինչ, ԱԳՆ-ի տեղակալները կանչեին բոլոր այդ դեսպաններին, մցնեին այդ սենյակ, Արցախի կառավարության ներկայացները մտնեին ու ասին՝ դե հիմա խոսացեք։ Իսկ եթե շատ էր պետք այդ հումանիտար ճգնաժամի ցավը ճակերտներում, ասենց որոնք գործադիր ուներ, դե կառավարության նիստից հետո ամբողջ կառավարության կազմով գային այցելելու Արցախի կառավարության ներկայացներին, գային Մագի դեմը բարևեին, ձեր սխմեին, ասին մտահոգություն են հայտնում։ Հələ պատկերացեք, որ բոլորդ նկարահանեիք եւ աշխարհով մեկ տարածեք կզգային, չէ՞, որ իրականա խնդիրները։ Մենք իրական պրոբլեմ ունենք, բայց չենք կարողանում նույնիսկ դա իրական ձևով ներկայացնել, կամ չենք ցանկանում, այս է ամենացավանը։ Պարոն Պողոսյան, հետեւապես հիմա դեսպանատների դիմաց պետք է ակցիա անել, թե կառավարության դիմաց եւ առաջին հերթին պահանջել հայաստանյան կառավարությունը։ Իսկ ով ասե, որ պետք է մեկը մյուսից անել։ Ի վերջո պետք է մի բան գիտակցենք։ Մեղավորներ փնտրելու շրջանակը չէ պատասխանատուների։ Հիմա պատասխանատուն ովքեր են նոյեմբերի 9-ի տակ քանի երկիր է ստորագրել։ 3 Ադրբեջանը, որ մեր ճշնամինա շատ է իրան մտահոգում այդ բաները։ Ոչ, անում է իր գործողությունները։ Ռուսաստանի Դաշնությունը ունի իր շահեր։ Այդ շահերի մեջ լավ ավատա ինքը ոնց կարողանում է իր շահերը տանում առաջ։ Իսկ 3-րդ կողմը, որ պատասխանատու է այդ փաստաթղթի համար, որ կողմն է։ Ինչ է արել։ Միայն կառավարության նիստի ժամանակ ելույթ եւ մի շուր ազգային ժողովում մի հատ անատամ հայտարարություն, որը ոնց որ թե Միսկի խմբի նախկին հայտարարությունների շրջանակներ, մոռանալով նշելու Արցախի հանրապետություն, կամ խոսում են Լաչինի միջանց, գիտեմ չգիտեմ ինչի բերձոր չեն ասում մեր հայկական գաղափարի մեջ, բայց այդ նույն միջանցքի մասին ասելով մոռանում են ասել, թե դա աշխարհի ո՞ր մասում է գտնվում։ Ասենք այ դա իմ համար անհասկանալի է։ Ես հասկանալի է, որ պետք է պահանջը հայ ազգը ի վերջո առաջինը դնի իր գործող կառավարության առջև, բայց դրա հետ միասին թողել ենք Արցախի իշխանությունների մենակ եւ դա է գալիս։ Այդ մարդիկ էլ հասկանում են, որ չեն կարող իրան գալ այս տե կառավարության առջև, բանջարեւտեւ ու լավ թե վատ ուրիշ կառավարություն Հայաստանում չկա, փորձում են միջազգային հանրության առջև այդ հարցերը բարձրացնել։ Այնպես որ ներչի, որ Արցախի իշխանությունը երբ որ գնում են այդ դեսպանատների մոտ, լավորիցա։ Տեսեք, խնդիրը հետևյալն է, իշխանությունն ասում է, դա ռուս խաղապահների, այսպես ասած, գոտում է գտնվում, իրենք պիտի անեն ու ըստեղության Հայաստան իշխանությունը։ Նոյեմբերի 9-ի զինադատարի մասին համաձայն կարդում եմ, չեմ տեսել, որ Հայաստանը ձեռները լվացել է վերջնայց, հետո էլ ալևս ինքը պատասխանատվության խնդիր չունի։ Ռուս խաղապահները, դու ես չէ ստորագրել, դու ես չէ քո ստորագրությամբ լիազորել իրանց, դե պայքարի քո լիազորության համար։ Չէ որ ստորագրությունը լիազորությունն է նույնպես նշանակում։ Դե եթե լիազորել եք, հիմա պայքարեք։ Լավ որակով չեն կատարում, երբ որ մարդիկ պայմանագին են ստորագրում, ասենք բանկը եւ բանը։ Կլիենտը լավ չի իրապարտավորությունը, բանկը ինչ անում։ Գալիս է, չէ, իրավունքներն է պահանջում։ Կամ եթե բանկն է իրան խափում, կլիենտը ինչ անում։ Նույն ձևի գնում է դատական իշխանության մոտ եւ պայքարում է իր իրավունքների համար։ Հիմա 3
կողմը ստորագրել, երրորդ կողմը երբ է գնալու իրա սենց ասած լիազորությունների համար պատասխանատվություն կրելու եւ պայքարելու։ Այս է խնդիրը։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ճանապարհների ապաշրջափակման հարց էր դրված, այն այդպես էլ չապաշրջափակվեց։ Մեր ռազմագերիների վերադարձ ներդրած այնտեղ 3 տարի հետո նոր նախագիծ հաստատել էր Բերձորի համար դրած, այնքան բանադրած, որը ոչ մի ձև չի կատարում, Ադրբեջանը չի կատարում, հասկացանք, հայկական կողմն էլ հանգիստ զիջում է, բայց դա գալիս է բնական մի բանից, ձև որը պարտված իշխանությունը միայն նոր պարտություններ է բերել, ուրիշ բան ինչ են ակնկալում։ Հիմա խնդիրը որն է, հա, այս ճանապարհը փակելու ճնշում գործադրել, որպեսզի այսպես ասած Զանգեզուրյան միջանցք տրվի, թե իսկապես խնդիրը մինչև վերջ հումանիտար ճգնաժամը ցեղասպան 1000 տարի առաջ թուրքերը որ եկել են այս տարածաշրջան մի խնդիր են ունեցել ու միչեմա դրա այն անում վերացնել հայ ազգը հիմա այդ վերացման գործընթացի մի փուլերից մեկն է ի՞նչ տարբերություն այսօր միջանցք են փակում վաղը նորից կրակելու են այսօր սենց այս պատերազմը միայն կարող ավարտվի եթե մենք ստիպենք ճշնամին խաղության մեր պայմանները ընդունի այլ պարագայում չի ավարտվելու ու գնալու է ոչ գիտեմ ինչքան պետք է ասեմ մա երբ որ ասում ենք ինչա ուզում արած լինի ոնց որ թե մոնթեի խոսքերը մեր ճշնամիները ավելի լավ են սերտել քան մենք ինքներս մեր ազգային հերոսի որը ասել է կորցնելով արցախը շրջելու հայոց պետական հիմա ինչ անում ուզում են այնց անի որ արցախը կորցնենք որ շրջենք այդ հայոց պատմության վերջի էջը որտեվ իրա նպատակն է հայ ազգի պատմության վերջի էջը շրջել տալ իրանք լավ սերտել են ու հասկանում են որ քայլերով գնան մենք մեր ազգային հերոսի խոսքերը չենք սերտե, որ եթե ուզում ենք Հայաստան ունենանք, պետք է Արցախ պահենք։ Եվ վերջին հարց, պարոն Պողոսյան, իշխանության հետ ամեն ինչ պարզ է, իսկ ընդդիմության քայլերը որքան են համահունջ իրական ընդդիմության, իսկ հայ ազգի, իսկ ցանկացած քաղաքացու։ Ասենք ընդդիմությանը ինչ ասեմ։ Ընդդիմության գնամ ասեմ ձեր այդ պատգամավորական բլանկի վրա հարաման գրի ինչ որ բան արա։ Ամեն մեկը իր ռեսուրսի չափով բան անում, ընդդիմությունը դա է կարողանում անել, այդ անում, բայց հայ ազգը ինչ անում։ Հայ ազգը պահանջա դրել ընդդիմությունը չի եկե կողքը կանգնել։ Հիմա երբ որ ասեք հայ ազգը որ մեկնանելու, իրաց լեզվով եմ խոսալու։ Ավելի շատ մարդ քվեարկել է իշխանության կողմ, թե չի մասնակցել։ Ուրեմն ժորտը որ կողմն է։ 890,000-ն է շատը, թե 670-ը։ Այդ 890,000-ը բան չունի ասելու։ Այստեղից էլ գալիս է ամբողջ խնդիրը, որ մենք սիրում ենք առավոտը արթնանանք, մեզ թվա թե նոր օրա բացվել, վերջ, ուրեմն պատասխանությունները հասկանան, ոնց ու վրա գցեմ, մեղավորությունները ու վրա գցեմ, ինձ մի ձեռ տվեք, տենց չի լինելու։ Մինչև մենք չդառնանք քաղաքական ազգ, մինչև չհասկանանք, որ ամեն մեկս մեր բաժին պատասխանատվությունը ունենք, եւ առաջինը սկսում եմ ինձանից, ես ինչ եմ արել։ Դե՞ս թե չի ամենահեշտ գործն է, գնանք մեղավոր մանգանք։